Փառաբանենք Տիրոջը, սիրելի քույր եղբայրներ, որ Աստված մի տարի էլ պահեց մեզ իր ոտքերի տակ։ Մի հետաքրքիր թեմայի մասին եմ ուզում խոսամ, որ Պողոս առաքյալը գրում է իր թղթերից մեկի մեջ։ Նայի, ապա չերևցածներուն, քանզի երևցած բաները ժամանակավոր են, բայց չերևցածները հավիտենական։ Սա գրած է 2 Կորինթացիս 4-րդ գլուխ, 18 խոսք, նորից եմ կարդում. Մենք երևցած բաներին չենք նայիր, հապա չերևցածներուն, վանզի երևցած բաները ժամանակավոր են, բայց չերևցածները Դե մարդը ունակ է երևցած բաներին նայելու, որովհետև իրան շատ է հետաքրքրում երևցած բաները։ Իսկ չերևցած բաները նայելու համար պետք է հոգևոր աչք ունենա, հոգևոր աչք։ Իսկ հոգևոր այսօր շատերը հոգևոր աչք չունեն, դրա համար չեն փոխվում։ Ինչքան ուզում ես քարոզի, չեն փոխվի։ Ինչքան ուզում ես խոսա, ես երկար տարվա հավատացյալ եմ, շատ եմ տեսել շատ հոգիներ։ Հոգևոր աչքերը, որ լուսավորված չի, նրանք չեն կարող հոգևոր մարդ դառնան։ Ինչքան ուզում ես քարոզի, ինչքան ուզում ես համոզի, ինչքան ուզում ես օգնի նրանց, նրանք հոգևոր մարդ չեն դառնա։ Հետաքրքիր է, մոգերը, որ եկան Երուսաղեմ, աստղ տեսան, չէ՞։ Հիմա մենք էլ ենք հավատացյալ, տենց աստղ չկա, որ երևա մենք եթանք Հիսուսին գտնենք, բայց կա այդ աստղը։ Այդ աստղը իր խոսքն է։ Քո աչքերը լուսավորող Աստծո խոսքում այսպիսի համարներ կա գրած։ Ես ուզում եմ այդ համարները կարդամ։ Այդ լույսը տեսնելու համար, լույսը տեսնելու համար, տեսեք ինչ է գրած գրքի մեջ։ Վանզի կյանքի աղբյուրը քո քով թե քո լույսով լույսը պիտի տեսնենք։ Տեսեք ինչ է գրած։ Քո լույսով պիտի լույսը տեսնենք։ Սա գրված է Սաղմոս 36-ի 9, քո լույսով պիտի լույսը տենանք։ Եվ տեսեք, հոգևոր մարդիկ նրանք են, որոնք այսպիսի հայտնություններ են ունենում նրանք։ Նայեք ինչ է գրած։ Քո խոսքիդ հայտնվելը լույս է տալիս ինձ, եւ միամիտներ իմաստուն է տալի։ Ուրեմն խոսքի հայտնվելը մարդին նոր լույս կտա։ Ինչքանով ես դու կապված Աստծո խոսքի հետ եւ աղոթք ես անում, որ այդ խոսքը հայտնվի քո հոգում։ Այսօր շատերը կարդում են, նույնիսկ Սուրբ Գիրքը անգիր են անում, բայց աչքերը կույր է։ Կույր է հոգևոր աչքը, որտեւ այդ հոգու աչքը բացողը Աստծո խոսքն է։ Սա 119, 130 խոսքներ կարդացի, մի հատ ուրիշ համար եմ ուզում կարդամ էլի Սաղմոսներից, շատ հետաքրքիր բաներ կա գրքի մեջ։ Քո լույսը ճշմարտությունը ղրկի, այսինքն իր խոսքը, իր ճշմարտությունը ղրկի, ասում է։ Անոնք ինձի առաջնորդեն, ինձի զիս հանեն քո սուրբ լեռդ, քո բնակարանդ։ Սաղմոս 43-ի 3-ը, քո լույս ու ճշմարտությունը ղրկիր ինձ։ Նրանք կարան առաջնորդեն։ Ուր են առաջնորդելու։ Անոնք առաջնորդեն ինձի, զիս հանեն քո սուրբ լեռդ եւ քո բնակարանդ։ Եթե այդ լույսը չեկավ քո հոգու աշխարհը, քո հոգու աչքերը չբացվավ, նայեք, ինչքան կարևոր է հոգու աչքերը բացվելը։ Օրինակ, Եփեսացիս եկեղեցին, Եփեսացիս եկեղեցին եկեղեցի էր, եւ այդ եկեղեցին հավատք ուներ, սեր ուներ, բայց տեսեք, ինչի համար է անհանգստանում Պողոսը, ինչի համար անհանգստանում էս մարդը։ Եփեսացիս առաջի գլուխ 15 խոսքից։ Ու ես ալ երբ լսեցի Տեր Հիսուսի վրա ձեր ունեցած հավատքը, բոլոր սուրբերի ձեր ունեցած սերը։ Հավատքը կա, սերն է կա, բայց տեսեք ինչ է գրում Պողոսը։ Չեմ դադարում ձեզի համար գոհություն անել ձեզ իմ աղոթքներից մի հիշելով, որպեսզի մեր Տեր Հիսուս Քրիստոսի Աստվածը, փառած Հայրը տա ձեզ իմաստության հայտնության իր հոգիով, որպեսզի սրտերիդ աչքերը լուսավորվելով, նրանք հավատք ունեին, սեր ունեին, բայց խորը լուսավորվելու կարիք ունեին։ Այսօր մարդը անցնում է տարիներ, հեչ լույսը չի, սրտերդ աչքերը լուսավորելով, գիտնաք ինչ անոր ձեզ կանչելու հույսը, ինչ է անոր ժառանգության փառքին ճոխությունը սուրբերի մեջ, ինչ է իր գերազանց մեծություն հավատացյալ մեջ իր կարող զորության գործադրությունով, զոր Քրիստոսի վրա գործ դրավ եւ զանիկա մերեն հարուց նստեցից աջ կողմը երկնքի մեջ։ Ինչքան խոր բաներ կա ստեղ, եթե նայում ենք ուշադիր։ Լուսացուսին, նրա հարության զորությունը, նրա կյանքը, նրա փառավորությունը։ Այսօր մարդը չերևցած բանը չտեսավ, նա կույր է։ Դրա համար շատ հավատացյալ են կույր են, դրա համար փողը երևցող բան է, շահը, լավ մեքենա, լավ տուն, փառքեր, ճոխություն։ Գիշեր ցերեկ վազում է դրա հետևից, նա չի էլ հասկանում, նրա հոգու աչքերը չի տենում երկինքը։ Մովսեսը, նայեք այս մարդի լուսավորության աստիճանը ցույց տամ ձեզ։ Տեսեք այս մարդի լուսավորության աստիճանը։ Հավատքով, երբ Մովսես մեծացավ, հավատքով ծնվավ, մեծացավ, չընդունեց փարավոնի աղջկա որդի սվիրը, որ թե չարչարվիլ, քան թե մեղքի ժամանակ զվարճությունը վայելել։ Եւ ավելի մեծ հարստություն սեպեց Քրիստոսի նախատինքը, քան Եգիպտոսի գանձերը։ Այնտեղ ինչքան բանվորներ կային, լիքն էին, որ սաղոր սարքում են բաներ, տանջում են, նրանց զրկում են եւ այլն։ Այդ մարդիկ դուրս եկան Եգիպտոսից, բայց չհասկացան ինչ են թողում։ Նրանց աչքերը կույր էր։ Բայց չերևցած բանն ա տենում։ Քրիստոսի նախատինքը այնքան հարստություն ա ցույց տալի իրան այդ լույսը, որ իրան չի հետաքրքրում Եգիպտոսի գանձերը։ Այսօր շատերը Եգիպտոսի գանձերի ստրուկն են։ Եվ հավատացյալների շատերն եմ ասում, լուրջ եմ ասում սա։ Մարդը կամ Աստծու ծառան ա, կամ սատանայի մեղքի ծառան ա։ Գրքում գրած ա, կամ մամոնայի ծառան ես, կամ Աստծու։ Մարդը չի կարող երկու ծառա լինել։ Մեկին պիտի ատի, մյուսին սիրի։ Մենք, եթե մեր հոգու աչքերը չբացվավ, ես 20 քանի տարեկան էի, բայց Աստծո խոսքը հայտնվել էր իմ հոգու աչքերը բացել էր։ Ինձ համալսարանի 5-րդ կուրսից հեռացրեցին, մնացել 2 ամիս դիպլոմ ստանայի։ Հերս ասեց, արա ինչ ախմախ էշ մարդ ես դու։ Մարդ էլ 2 ամիսից հետո դիպլոմ պիտի ստանար։ Մարդիկ ախ են անում համալսարան ընդունվեր այդ 70, 60 քանի թվեր։ Իրար հետ բաղ էինք ասի, պապ մի հատ վերև նայի։ Ասեց, ինչ կա վերև այդ տղա։ Ասի, Հիսուսի կողը տուն եմ ստացել։ Արա դու գիժ չես, ինչ տուն, ինչ բան, ինչ երկինք։ Ես այդ տունը տենում էի։ Դրա համար ինձ գերում էր երկինքը։ Իմ աղբերները ինձ շատ հարուստ են եղել։ Մի հատ աղբեր եմ ունեցել կոմունիստական ժամանակ, որ այնքան հարուստ էր, որ լվացքի մեքենա չէր պահում, հագնում ու շպրտում էր։ Այդ տղա ասեց, արի, մի ամիս իմ փողերը հավքի շատ են կողնում։ Ես քեզ գրանցում տամ Երևան, Երևան տուն առնեմ, անենց ավտո առնեմ քեզ, որ Հայաստանում չկա։ Ես չգնացի, որովհետև իմ հարստությունը երկինքն է, Հիսուսն է։ Իմ հավիտենական տունը ընդեղ է։ Դու մոռացի ստեղի տունը, մոռացի քեզ, մոռացի ամեն ինչ։ Ինչի համար մոռանանք։ Հիմա հարց եմ տալիս ես։ Լուսավորվա մի քիչ, մի քիչ լուսավորվավ։ Բայց Սուրբ Գիրքը հետաքրքիր բան ասում, շատ զորավոր բան ասում։ Տեսեք ինչ ասում Սուրբ Գիրքը։ Անենց բան ասում, որ եսի շատերի խելքի բանը չի։ Ձեզ մե ամեն մեկը նույն միտք ունենա, որ Քրիստոս Հիսուսի մեջ էր։ Որ Աստծո կերպարանք ունենալով հափշտակում ցպեց Աստծուն հավասար, անձը ունայնացրեց։ Ծառայի կերպարանք արա մարդու նմանելով, հնազանդվա մահվան, ենել խաչի մահվան։ Եւ հաջորդ թղթում տեսեք ինչ ա գրած։ Հաջորդ թղթում ինչ ա գրած։ Բայց ինչ որ ինձի շահ էր, զանիկա Քրիստոսի համար վնաս սեպեցի։ Եւ իրա բոլոր բաները վնաս կսեպեմ իմ Տիրոջ Հիսուս Քրիստոսի գերազանց գիտության համար, որ համար ամեն բաներ զրկվեցա, ախտեղություն կսեպեմ, որ Քրիստոս շահեմ, որ իրա մեջ գտնվեմ։ Մենք չենք եկել հավատալու Հիսուսին, մենք եկել ենք Քրիստոս շահելու։ Ամեն ինչ աղբ համարի։ Քեզ էլ հետը միասին։ Գործիր չես գտնի։ Եղբայրներ, քուրեր, հավատքը խաղու բան չի, գյադագյուդեկի բան չի, կամ մեռի ես աշխարհի համար, մեղքի համար մեռի, կամ ապրի Աստծո համար։ Եթե չես ուզում մեռնել, Աստծո համար չես ապրի։ Եդեմական պարտեզում սատանան կարողացավ մարդին մեռցնել Աստծո համար, կենդանացնել մեղքի համար։ Հիմա եկել ենք հավատքի, պետք է մեռնենք մեղքի համար, մեղքը չի վերանում։ Մենք պետք է մեռնենք։ Մեռնել նշանակում է նրա հետ կապ չունենալ։ Մեռնել մեղքի համար։ Խաչվել, Պողոս առաքյալը, հին մարդը հասկացանք խաչվավ Հիսուսի զորությամբ։ Բայց ասում է, ես Քրիստոսի հետ խաչի ելա։ Անձնա խաչում ես մարդը, որտեւ այդ անձնա ղեկավարում հին մարդը։ Անձը պետք է խաչվի, որ շահի Քրիստոս։ Եղբայրներ, քուրեր, մեր աչքերը պետք է բացվի, մեր աչքերը պետք է լուսավորվի, այն աստիճան, որ երբ թողեց Մովսեսը Եգիպտոսը, երբ որ անտեսանելին տեսավ, պետք է բոլորիս աչքերը բացվի, անտեսանելին տենանք, փառավորվի նրա անունը։ Նա երեկ այսպի անտեսանելին տեսնես, հալելույա, փառավորեք նրան, փառավորեք նրան։ Եթե դու իմանաս ով է Հիսուսը, հələ մի հատ էս խոսքերը կարդամ, լսի։ Պողոսը բանտի միջից նամակ ա գրում Տիմոթեոսին հետևյալ խոսքերը. որ մեզ փրկեց, ուշադիր լսեք, սուրբ կոչումով կանչեց, ոչ թե մեր գործերին նայելով, հապա իր նախասան շնորհքին նայելով, Քրիստոս Հիսով մեզի տրվեցաւ հավիտենական դարերից առաջ։ Դու խաբար ես, այդպիսի անտեսանելին տեսել ես դու։ Հավիտենական դարերից առաջ։ Պողոսի հոգու աչքերը բացվել էր։ Հավիտենական դարերից առաջ տեսավ Հիսուսի փափագը։ Տեսավ էս մարդը։ Դրա համար ամեն ինչ աղբ էր համարում, որ Քրիստոս շահեր, իրա մեջ ապրեր, իրա զորությունը ճանաչեր, իրա չարչանքներին հաղորդ լինել, որպեսզի մեռելներին հարության հասնենք։ Մենք չենք եկել հավատքի, լոկ հավատալու, մի կերպ եսին փրկվենք, թե չփրկվենք։ Մենք եկել ենք Քրիստոս շահենք, նրա մեջ ապրենք, նա մեր մեջ ապրի, փառավորեք նրան, Սուրբ Հոգին կենդանի է աստեղ, Սուրբ Հոգին դրել է քո մեջ, որ քեզ հաստատի Քրիստոսի մեջ, Սուրբ Հոգին տվել է քեզ, չի տվել ընդամենը օտար լեզվով, մի հաստատի Սուրբ Հոգու մեջ։ Կարդամ լսի, կարդամ լսի, այդ նույն Պողոսը հաջորդ աղոթքն անում, հաջորդ աղոթքն անում, առաջի աղոթքից հետո երկրորդ աղոթքն է անում։ Տեսեք ինչ է անում։ Ասոր համար ծունկի վրա գալով մեր Տեր Հիսուս Քրիստոս, ծունկի վրա գալով, ոտի վրայով աղոթք ուրիշ է, ծունկի վրա գալով աղոթք ուրիշ է։ Ուրկէ ամէն ազգատոմ երկնքի մէջ երկրի անուն կ'առնէ։ Կ'աղաչեմ տայ ձեզի իր փառքին ճոխութեան չափով, զօրութիւնով հաստատուել իր հոգով ներսի մարդի մէջ, որպեսզի Քրիստոս հաւատքով ձեր սրտերի մէջ բնակուի, դուք սիրով արմատացած հաստատուած ըլլաք։ Երկրորդ հաջորդ աղոթքն անում։ Չի աղոթում, որ մի քիչ աչքերը լուսավորվի, աղոթում ա, որ նրանք Սուրբ Հոգու զորությամբ հաստատվեն ներսի մարդի մեջ եւ Քրիստոս քայլի է տաճարում։ Այս տաճարը Հիսուսին է, այս տաճարը ամբողջությամբ պատկանում է Հիսուսին։ Դու ով ես, որ վերցնես, վաճառես Հիսուսի ունեցածը։ Նա գնել է քեզ։ Դու իրան ես պատկանում։ Դու իրավունք չունես քեզ պատկանելու։ Նա քեզ համար մեծ գին է վճարել, որ նա ապրի քո մեջ, թագավորի քո մեջ։ Ժողովուրդը, փառավորեք իրան, փառավորեք այդպիսի Աստծուն, որ նա մեզ տվել է իր հոգին։ Չի տվել հոգին ընդամենը աղոթելու, տվել է այդ հոգին, որ մեր հոգին հաստատի Սուրբ Հոգու զորությամբ ներսի մարդի մեջ։ Հալելույա! Հալելույա! Փառավորեք նրան։ Այս շնորհքը, սա Աստծու շնորհքն է, որ ուզում է Տերը հայտնի քեզ, բացի քեզ։ Ինչու քո աչքերը չի լուսավորվում, ինչու օրեօր չի լուսավորվում, որովհետև քո ուշք ու միտքը ուրիշ տեղ է։ Ես նորից եմ կրկնում, ոնց անենք, որ լուսավորվի, այդ քայլերը մի քիչ բացատրեմ, անցնեմ առաջ։ Մարդը գալով հավատքի, ես հիշում եմ այսօրվա պես, առաջի անգամ ինձ տվեցին Մատթեոսի ավետարան կարդալու, ես ասես, ինչ ա, ես համալսարան սովորող մարդ եմ, ես ինչ ա, որ չկարդամ։ Կարդացի, վերջացի ավետարանը, մի օրում կարդացի։ Գնացի եղբայրներն ասին, Պավել եղբայր, կարդացիր ավետարանը։ Ասի, հա, կարդաց են, զատ էլ չկա մեջը գրած, ասի։ Այդ ասես, բան չկա մեջը գրած։ Ասի, երկու անուն եմ հիշում, Հիսուս Քրիստոս, մեկ էլ Հովհաննես Մկրտիչ, ուրիշ բան չեմ հիշում։ Արա, ինչ խելքով ես կարդացել դու ավետարանը։ Ես ինչ ձև ես կարդացել։ Ասի, բա համալսարան սովորող մարդ եմ, համալսարանում խելքով դի կարդամ, ոնց կարդամ։ Էստեղ նույն ժամանակ պատասխան տվավ Հիսուսը, շնորհակալ եմ քեզմէ, ով Հայր Տեր երկնի երկրի, այս բաները ծածուկ պահեցիր իմաստուներեն, գիտուներեն տղոցը հայտնեցիր։ Դու երեխայի պես հավատալով կարդացել ես, ասի չէ։ Բա երեխայի պես հավատաս, որ բացի քեզ։ Ես սկսեցի երեխայի պես հավատալ։ Եվ գտա մյուս համարը։ Հիսուս տղա մը կանչեց իրեն, զանիկա մեջտեղ կանգնեցուց, ըսաւ. «Ճշմարիտ կ'ըսեմ ձեզ, եթե դարձի չգաք, տղոց պես չլաք, երկնքի թագաւորութիւն բնաւ չեք մտնի»։ Մենք մի քիչ ավետարան ենք կարդում, մի քիչ զարգանում է մեր ուղեղը, սպասավոր ենք լինում, քարոզիչ են լինում, այդ մանուկ վիճակը շպրտում ենք, այնպես պետք էլ չի սա։ Մեծամիտ, եկեղեցի բաժնող, այս խմբից այն փոխ վազնող եւ այլը եւ այլը։ Այդ մարդն ենք դառնում, ուրիշ մարդ չենք դառնում։ Ես այդպիսի բաներ շատ եմ տեսել այս կյանքում։ Հիմի ասում եմ, պիտի աղոթես, Պավել, որ դու երեխա դառնաս, երեխայի պես հավատաս Հիսուսի ամեն մի խոսքի։ Ես խորը համոզված եմ, մարդը ոնց հավատքով ընդունում է Աստծո խոսքը, այդպես էլ ապրում է։ Ես կարդում եմ Սուրբ Գիրք։ Սուրբ Գրքում գրած է, բոլոր մարդիկ սուտ են։ Ուրեմն, Պավել, եթե դու սուտ ես, դու ոչ թե միայն սուտ ես, այլ ստության մայրաքաղաք ես։ Եվ ես երկար կարդում էի այս համարները, բայց չէի հասկանում ինչի ա գրած այդ խոսքերը։ Եթե ես սուտ եմ, ստության մայրաքաղաք եմ, այս խոսքերը բացվավին։ Ստությունը ատեցի ու անարգեցի։ Հիմի Պավել, եթե դու ստության մայրաքաղաք ես, Եթե քեզ չես ատում, չես անարգում, դու իմ հետ գործ չունես։ Կարդամ։ Ստություն ատեցի, անարգեցի, բայց քո օրենքը սիրեցի։ Եթե քեզ չատես, չանարգես, Աստծուն չես կարա սիրել։ Կարող ասեմ, Պավել եղբայր ջան, դու հին ուխտում ես կարդում, հələ նոր ուխտում էլ կարդա, տենա մտես բան կա, թե չկա գրած։ Էլի կարդամ, կարդամ, եղբայր ջան, նոր ուխտում կարդամ։ Ան որ իր անձը կսիրե, պիտի կորցնե զանիկա։ Ան որ իր անձը այս աշխարհի մեջ կատի, հավիտենական կյանքի համար պիտի պահե զանիկա։ Հովանի 12:25-ը, մի ուրիշ տեղ էլ կարդամ։ Եւ անոնք հաղթեցին գառնուկի այրունովը, իրենց վկայության խոսքովը, եւ իրանց կյանքը չսիրեցին մինչեւ ի մահ։ Դու որ սիրեցիր քո կյանքը, այս աշխարհի կյանքը սիրեցիր, դու քրիստոնյա չես դառնա։ Չես դառնա։ Քո աչքերը չի լուսավորվի։ Եւ շարունակենք այդ երեխա դառնալու պրոցեսը։ Շարունակենք։ Ուրեմն մեկդի ձգելով ամեն չարություն, ամեն խաբեություն, կեղծավորություններ, նախանձ, ամեն չարախոսություններ, նորածին մանուկների պես բանական անխարդախ կաթին փափագեցեք, որպեսզի անով մեծանաք մինչև փրկությունը։ Այս խոսքը վերաբերում է Պետրոսին, թե չէ, որ գրել է ինքը։ Առաջի Պետրոս, 2-րդ գլուխ, 1-2 խոսքեր։ Սա նորածին մանուկ, ինչի՞ է գրած նորածին։ Նորածին մանուկը քանի փափագ ունի։ Մոր կաթը, մոր գիրկ, ուրիշ փափագ ունի։ Խաղալիքների փափագ ունի։ Ոչ մի փափագ չունի, չէ՞։ Հիմի դու այնքան պիտի փոքրանաս, որ Հիսուսի գրկից, Հիսուսի անխարդախ կաթից ուրիշ փափագ չունենաս առավոտ կանուխ զարթնես։ Ով ասեն զարթնում, ով առավոտ կանուխ վեր կենում, եւ իր փափագը ավետարանն, Աստծո խոսքն, աղոթքն է։ Նորածին մանուկի պես։ Ուրիշ համար կարդամ։ Ուրիշ համար կարդամ։ Իսկ ես արդարությամբ տեսնեմ քո երեսը, երբ արթնամ, քո դեմքից պիտի կշտանամ։ Քանի տարի ես արթնամ, մի օր կշտացել ես, մի անգամ գոնե։ Դա դեմքից կշտացել ես արթնանալուց, որտեւ նա է կյանքը։ Այս աշխարհում կյանք չկա։ Նա է երջանկությունը, այս աշխարհը չունի կյանք, երջանկություն։ Անիկա իրեն հարողներին, այս համարը կուզեմ մտնի բոլորի սրտի մեջ, գրվի բոլորի սրտի մեջ։ Անիկա իրեն հարողներին կյանքի ծառը, զինք բռնողները երջանիկ կլան։ Առակաց 3:18, Առակաց 3:18։ Էսի գրվի ձեր սրտի տախտակները, որ ձեր աչքերը լուսավորվի, ավելի խորը լուսավորվի, անտեսանելին տեսնենք, Քրիստոսի նախատինք լինի մեր հարստությունը, Քրիստոսին շալը լինի մեր հարստությունը, փառավորեք նրան, փառք քեզ Հիսուս, դու երեկ, այսօր, հավիտյան նույն ես, փառավորեք նրան, նա կենդանի ստեղ է, նրա հոգին ներկայ է մեր մեջ, եւ ուզում եմ մեզ օրհնել, ուզում եմ մեզ բժշկել, ուզում եմ մեզ լուսավորել, ասում է, լույսն ու ճշմարտությունը ղրկիր, ինձ քո բնակարանը տանեն, քո խաչին հանեն, Հիսուս ջան, դու ես երեկ, Հիսուս ինչ ասե, ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վերջը, որտեղ երկու-երեք հոգի հավաքվեք, ես ձեր մեջ եմ, փառավորեք նրան, Հիսուսից իրա նմանը չկա այս աշխարհում, բացվի մեր աչքերը, անտեսանելին տեսնենք, երևցած բաներին մի նայեք, խի եք նայում, որտեւ երևցած բաները արժեք ունեն քո համար։ Իսկ Քրիստոսի, հələ տեսենք, Պողոս հետաքրքիր է, այս մարդը մեր նման մարդ է եղել, չէ՞։ Գիրքերի ենթակա մարդ է, այս մարդը, տենանք ինչն է։ Անոր համար հաւներ եմ ես տկարութիւններիս, նախատինքներիս, տառապանքներիս, հալածանքներիս, նեղութիւններիս Քրիստոսի համար, վասն երբ տկարանամ, այն ատեն զօրաւոր եմ։ Այս թված բաներից ո՞րն ես հաւնում։ Մէկը կա, որ հաւնում ես։ Ես խորը համոզված եմ, շատերը չեն էլ հաւնում այս խօսքերը։ Էս իրանց պէտք չի հաւնեն։ Երկու բառ են ասում քո հասցեին, արդեն չարանաս, դատես, բամբասես, այդ լաւ սիրում ես։ Բայց Պողոսը ասում է, ես իրա վերքի նշանները կրում եմ։ Ինչ հիանալի մարդ է այս մարդը։ Ինքն էլ Հիսուսի սուրբերի սպանող մարդ է եղել։ Ես եղել ա լացելով ասել եմ, Հիսուս ջան, քո սուրբերին սպանողին հոգևոր մարդ թռցրիր։ Ես քո սուրբերին չեմ սպանել, բայց սպանելու հատկություն ունեմ։ Ինձ էլ փոխի էլի։ Քեզ հետ ուզում եմ մեկանալ։ Չեմ ուզում ես ապրել։ Ուզում եմ դու ապրես իմ մեջ։ Դու քայլես իմ մեջ։ Ես երբեք ապրել չեմ ուզում։ Հիսուս, օգնիր, որ փոքրանամ, միշտ երեխա դառնամ, քո դեմքից կշտանամ, փառաւորուի Հիսուսը, փառաւորուի Հիսուսը, նա շուտով գալու է, պատրաստվենք նրա գալուն, այս նոր տարին լինի իրան պատրաստության տարի, պատրաստվենք, նա խաղաղություն չկա, կործանում, սպանում, երկրաշարժեր, քամիներ, ջրհեղեղներ, то есть իմ ինչեր ասես չի կատարում երկրագնդի վրա, եւ մարդիկ իրան են սպանում, մորթում են, եւ հիվանդությունները տարածված, ինչքան հիվանդանոցներ կան, լեփ լեցուն են հիվանդներով, մեռելներով։ Օրեկան ես իմ քանի միլիոն մարդիկ են մեռնում։ Օրեկան, եթե օրեկան, մի օր մեկը ասես մի վայրկյան, չգիտեմ քանի մարդ է մեռնում։ Եղբայրներ, քուրեր, մեր նպատակն է Հիսուսը որ երկնքում հայտնվի, մենք պատրաստ լինենք հափշտակության։ Ամեն ատեն պատրաստ լինենք, թե միայն մի վայրկյանի համար։ Մեկը այս աշխարհում տուն չունես դու հավիտյան, քո հավիտենական տունը ընդեղ է, քո հավիտենական ապագան ընդեղ է։ Փառավորի նրան, որ դու հավիտենական տուն ունես Քրիստոսի մոտ։ Ես հավատում եմ, որ ինձ տուն ա տվել Հիսուս, իմ Հիսուս, հերս ասեց, խելա, ես էշ մարդ չես դու, ես ուրախացա, որ ինձ էշ ասեց։ Այդ պատմությունը պատմեմ ձեզ ու վերջացնեմ։ Ուրեմն, որ էշ ասեց, ասի, պապ ջան, երանի էշ լնեի, Հիսուսն էլ վրես նստեր։ Ես մի հատ այդ պատմությունը պատմեմ։ Մեր հոկտեմբերանի եղբայրներից մեկը նոր եկել էր հավատքի, մի քանի օրով հավատացել, ես էլ 5-6 տարվա հավատքի մեջ եմ։ Եկավ մեր տուն, Մեղմատ ես ավարտել, ես էլ եմ ավարտել Մեղմատ, ինժեներ էր աշխատում ատոմնում։ Եղբայր ջան, մի քիչ ինձ լավ բացատրեց, որ ես էլ լավ հոգևոր դառնամ, էլի։ Դու արդեն 5-6 տարվա ստաժ ունես։ Ասի, մի քիչ գրագետավարի բացատրեմ, չնեղանա, էլի։ Ասի, այ աղբեր ջան, ոնց որ աշխարհում կա դպրոց, ինստիտուտ, համալսարան, ակադեմիա, ստեղ էլ կա։ Ընենց ես փոխում, դառնում ես կար, էդի դպրոցն ա։ Կար, կար։ Չեմ ասում էծ, ուլ, շուն, կատու, կար։ Պիտի փոխվես, կար դառնաս, էդի դպրոցն ա։ Քեզ կաթ կտամ, հովիվները կհսկեն քեզ, դու կմեծանաս, երբ որ կար վիճակը անցնես, կդառնաս ոչխար, կընդունվես համալսարան ինստիտուտ։ Էդ էլ համալսարան ինստիտուտ, որ դառնում ես ոչխի Բանեսյանյան, քեզ կխուզեն, քեզ կարող է մորթեն, վերջը, էդ էլ համալսարան ինստիտուտն ա։ Բա ակադեմիա, ասա, ակադեմիան քուրիկները չեն կարող ընդունվի։ Ասեց, ինչի, ասի, այնքան դի խոնարհ ելնես, էշի մակարդակի խոնարհ, որ Հիսուս նստի քո վրա, քեզ քշի, որովհետև հովիվը ոչխարի վրա չի նստում, այծի վրա չի նստում, ես իմ, նստում է էշի վրա։ Հիսուսն էլ էշի վրա նստավ, գնաց Երուսաղեմ։ Հիմի Հիսուսը նստավ վրեդ, դու էշի խոնարհության մակարդակի հասար, կդառնաս լավ աղբեր։ Ասենց եկեղեցու էլ հեռացավ, սկիչ մնաց եկեղեցու մեջ էլ։ Մի օր էլ եկել էր երիտասարդական եմ անցկացնում, Պավել եղբայր ջան, մի հատ աղոթեք, դառնամ քար էլի։ Ասի, եղբայր ջան, դու քար դառնող չես։ Վերջ աղոթեցինք, բայց կարճ տարավ։ Եղբայրներ, քույրեր ջան, ես խորը համոզված եմ։ Ես կյանքի փորձ ունեմ, խորը համոզված եմ։ Աշխարհում երկու ձևի մարդ կա։ Եթե Կայեն Աբել չես, մի Աբել չես, կարակ ասեք, Աբելն ինչ էր արել։ Մի հատ սխալ կարակ Աբելի կողմը տենակ։ Մի հատ սխալ կար Աբելի կողմը, գառի պես մորթվավ։ Եւ առաջի երկին գնացող եղել է գառի պես մորթվող մարդը։ Եթե չլացես, գառ չդառնաս, ոչխար չես դառնա։ Ուլը մեծանալով ոչխար չի դառնում։ Ով որ գառ է, եւ նորից եմ ասում, ես էդի սովորել եմ Սուրբ Գրքից, այդ բանը Աբելի Կայենի քարոզիչ եղել է վռնդված Ադամը։ Տեսեք, այս մարդը հավատաց, հավատաց, որ Աստված կա, եւ ամբողջ սրտով դառավ գառ։ Հիսուս փոխեց։ Եթե փոքրանանք, կամաց-կամաց փոքրանանք, գառ կդառնանք իսկական եւ ոչխար էլ կմեծանանք, իսկ եթե լավ եղբայր լինենք, էշի մակարդակին կհասնենք, Հիսուսը կնստի մեր վրա։ Սա հոգեվոր ճանապարհ է, եղբայր։ Եվ դրա համար ես սովորելով, ինչ անարգանք ինձի արել են, թե դրսից, թե ներսից եկեղեցու, ինչ չեմ կռվել։ Գառի պես, որտեւ ես գիտեմ, գառները շահում են Հիսուսին։ Երեխայի պես եղի, ինչ կասեն քեզ, երեխայի պես մի էլ հասկացի ինչ են ասում։ Դու նենց ատի քեզ, նենց արհամարի քեզ, որ ուրիշի ատելն ու արհամարանքը վրեդ չազդի։ Նենց ատի քեզ, նենց անարգի արհամարի քեզ։ Տեսեք որ աղոթքը։ Ես այդ աղոթքները Սուրբ Գրքից եմ սովորել եւ այդ աղոթքները անում եմ, որպեսզի Աստված, տեսեք ինչ ասում։ Այս համարը կարդում եմ, ես էլ եմ կարդում, դու էլ ես կարդում։ Մարդու ամբարտավան աչքերը պիտի խոնարհին, մարդկանց հպարտություն ցածնա ու այն օրը միայն Տերը պիտի բարձրանա։ Հիմա եթե դու աղոթում ես, դու մարդ ես, Պավել եղբայր, հեչ որ չլինի, գոնե մի տոկոս կարող է հպարտ լինես, ամբարտավան լինես։ Ես լացով ասում եմ, Տեր, իմ ամբարտավանությունը ցածրացրա, իմ հպարտությունը ցածրացրա, որտեղ միայն այդ օրն ես դու բարձրանում, ուրիշ օր չի բարձրանում։ Հիմա որ ես լացով, սրտանց այս աղոթքը անեմ, այս աղոթքը խի չես անում, արա ամեն օր, եթե դու հավատացյալ ես, արա։ Երկրորդ աղոթքը, երկրորդ աղոթքը, Հոբ այդ ամբողջ տառապանքը ապրեց այս մեկ խոսքի համար։ Այս ամբողջ տառապանքը կրեց այս մեկ խոսքի համար։ Քո վրայով ականջներով լսել է, բայց հիմա աչքերս են տեսնում, տեսեք, աչքերը տեսան Աստծուն։ Անոր համար իմ անձս կարհամարեմ, հողի մոխրա կզղջամ։ Բայց մինչև այդ ում էր արհամարում էս մարդը, հրտենանք ում էր արհամարում։ Բայց հիմա տարիքով ինձ պզտիկ եղողները զիս ծաղր կանեն, որոնց հայրերը հոտերի շներու հետ դնել չէի հաճում։ Այն մարդկանց երեխեքն Աստված ասե գնացեք Հոբին ծաղրեք, Աստված է թույլ տվել որ մեն ծաղրում են։ Երկրի վրա արդարություն, ողորմություն, իրավունք արող Աստված է, թողող Աստված, ամեն ինչ արող Աստված է։ Ասում է, որոնց երեխեքի հայրերին շներիս հետ են գամփրշում, բայց հիմա ում է արհամարում, որ տեսավ իր աչքերը Աստծուն, իմ անձս կարհամարեմ, հողի մոխրի վրա կզղջամ։ Ես ամեն օր լացում եմ, Հիսուս ջան, իմ աչքերն ես լուսավորի, որ միշտ ինձ արհամարել սովորեմ, հողի մոխրի վրա զղջալ սովորեմ։ Պողոսի նման քո առաքյալը, տես ինչ ասում։ Սա 42 գլխի 5-6 խոսքերն է Հոբի։ Տես ինչ ասում։ Այն ատեն Հիսուսի մահը մեր մարմնի մեջ կկրենք, որպեսզի կյանքը մեր մարմնի մեջ հայտնի։ Վանզի մենք, որ կենդանի ենք, Հիսուսի համար միշտ մահվան կմատնվենք, որպեսզի կյանքը մեր մահկանացու մարմնի մեջ հայտնի լա։ Պողոսի նման մարդը ամեն ատեն Հիսուսի մահը կրում էր։ Ես էլ եմ լացում, ասում, Հիսուս ջան, ինձ էլ սովորացրու, Պողոսի նման քո մահը կրեմ, որտեւ այդ մահվան մեջ ես մեռնում եմ, դու ես ապրում իմ մեջ, դու ես քայլում իմ մեջ։ Ես ամեն առավոտ իմ ներքին սենյակում արցունքով այս աղոթքը անում եմ։ Հիմի հարց եմ տալիս, սա որ անեմ, նույնիսկ որ վեր եմ կենում քարոզելու, տեսեք ինչ աղոթք եմ անում նաև, ինչ աղոթք եմ նայում։ Շատերը այս աղոթքը կյանքում չեն էլ անում, թեկուզ շատ քարոզիչներ, շատ պատասխաններ չեն էլ ուզում անեն։ Նայեք ինչ ա գրած։ Նույնպես դուք, երբ բոլոր ձեզի հրամայված բաներ անեք, ըսեք, թե մենք անպիտան ծառաներ ենք, քանզի զայն որ պարտական էլորեցինք։ Եթե ես մի հատ խոստովանեմ, որ անպետ մարդ եմ, Աստված հրամայեց, ես հոգևոր գործ արեցի, հրաշք կատարի, բժշկություն արի, նշան արեցի, քարոզ արեցի, տեսիլ տեսա, նվագեցի, երգեցի եւ այլն։